Այսօր գնում ենք Խաչիկ գյուղ, բայց միջև այդ ես ու Անին վիդեոն ենք նկարելու, գնում ենք այդ վիդեոն նկարելու։ Հա, ատում է Անին ինձ, որովհետև այս ժամին մենք երբեք չենք զարթնում, նու հիմնականում թաղումների համար։ Մենք կարծեք դեմքս ինչ վիճակում է։ Okay, ja. Որ այս աշխարհի, եթե առավոտ արթնանալը մարդ լիներ կամ դեմք լիներ, դա ես կլինեի։ Չէ, ան շատ սիրուն ես։ Նաշիկի պայմանից չսվեն։ Ой, այս սրա համար եմ սիրում կոֆե հաուսը, սխալ բանի համար էլի սիրում։ Կոֆեն չէ, էս այս փսիկների։ Ոձես բաճանը։ Շարժվում ենք հեսա։ Քաս մոտիկ փոխնակալ։ Որտեղ սիրուն ես, պետք է սա էկրանով լինես։ Էս նվերներն է, որ երեխեքի համար վերցրել ենք։ Դու այստեղ ես։ Գնում ենք գագիկ։ Հլը, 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 այստեղ կայնած մնա, այտենց մնա։ Մնա, մնա։ Տաս երկուսին պտի շարժվեինք, մեկն ա լինում, անպատասխանատու իլոնա։ Մեզ մի նովրենց, մենք գործավանի պատյարով ենք հանանում վեիլ արել, աբող ընդրում եմ, արիստե է հետի մեզ տեղ ունի ջուր չունեք։ Ջուր բերող է։ Դալիս եմ, վերցրեք, հերթով։ Համակներն եմ կարտում, որ ստորիով ասել եմ, ինստագրամ ստորիով ասել եմ, որ բանը Խաչիկ ենք գալի, ինչքան մարդ կա այնտեղ, հետե որտեղի Խաչիկից։ Վիլ, որովհետ հիշում եմ է, որ առաջ սենց բաներ էին նվերտ առնում դասանցիներից։ Եմ պարթին միատ աղջի կալի նում ես, ես տխուր կալի նստում է։ Միոր դեմ չում։ Ո, կոնձս։ Նա տարախած է։ Ապրջասիք մեն է կալի։ Միսկ բան։ Խնդրում է ես։ Նու ծիպես ծանքոր, ինակ որ կազմել են, Որ ժամանակի չկա գրած։ Որտվի է, կոմենտի է մի 10 տարի։ Խոսա։ Օն մարդկային շուկա, չեմ հոգնի ասել, կամ Ձու երբեք հաց գիրած չլինես։ Կարողա ձեզ թվա էսի զիբիլանոցը, բայց չէ, ստեղից մենք հաց ենք ուտում հիմա։ Այս մեր սեղանն է։ Մի պակ կանգնեցինք։ Ապեր չասինք մի նկար։ Մի խոսքով ցապկինա թափ է, ես բավարար չեմ հասկանում այդ ինչա։ Ցապքն է, ինչ որ հասկանայի է տենց, խսկով հիմա հասկանանք ինչ ենք անում, է, երեխեքին թողեցինք ընդեղ, կայլում ենք, չգիտենք որ գյուղում ենք ստարձ, ես չգիտենք որ գյուղում ենք, կայլենք հասկանանք ինչ կա չկա ստեղաներ, Աբո, լվանում ես ձեր հետ գլուխը։ Բանը, վարսը, դասընթացք եմ անսյասկում։ Դասընթացք։ Դասընթացք եմ։ Մեքենան փոխեցինք։ Ամպեր չասինք մի նկարը։ Դե պտի հայել նկարը, մի ռացինք այլանդակ։ Ուրեմ 48 աստիճանը։ Աբնենց ենք սովորել արդեն լուրջ։ Ինքան մեկա, մենակ տեղ հասնենք։ Մեզ էլ ա մեկ։ Ռաֆոյի պարքի ժամնա, եթե ինչ, ուծ եկելա բոլորի իրայտ ուզման։
սենց հավաքվել ենք սալդի։ Խաղեր ենք խաղալու, այս կոֆե ենք խմելու, թե ենք խմելու, բան եւ այլն։ Ու տենց մեր ամեն ժամանակ անցկացնենք։ Այստեղ Իլոնան պատրաստում է, հեսա թեյ, սուրճ, տես բաներ ենք տնում, որ սաղովի խմենք։ Ահա, խեղճու կրակ պուլպուլակ ենք գտե։ Սենց կանգնած բամբասվում էինք Իրանից։ Պարզվեց մանկական Եվրատեսին նախընտրական փուլը անցել, հուսանք կհաղթի, ես վլոգը սկսեմ, արդեն պարզ կլինի։ Իրականում գնալով համոզվում եմ, որ գյուղերը ուրիշ են, ուրիշ ազնվություն կա, ուրիշ սենց մաքրություն կա, ու ինձ այդ ամեն ինչը շատ շատ է դժում, չգիտեմ, արդեն նկատած կլինեք, որ շատ շատ է մարզեր գնում, գյուղեր եւ այլն, որտեղ անկեղծ ինձ ահավոր կոմֆորտ է։ Գնում ենք գյուղա մեջ։ Մերնում եմ ամեն անգամ սրտս արմեց, որ այդ եմ համետի ճա։ Ես ամելի։ Հետո բանա, չենք կարան բապիկին։ Մենք բարձացինք սերոշ բապիկին և գնում ենք իմ տատիկի հետ խոսացելու։ Խոսացելու։ Խնամա խոսեն գնում։ Դժոխային ձևերով ենք հասել։ Ես գյուղ, էլ ավտոն փչանալով, էլ շոքելով, էլ չգիտեմ ինչերով, բայց հաճելի է։ Լաուրան լավն է, Լաուրա տատին։ Շատ սիրուն գյուղը։ Ինչո՞ւ ես Միրքա։ Շնորհ։ Սիրուն է, ստեղ սիրուն նկար կլինի։ Իլոն, էդի հյուրասիրություն չի, չվերցնես։ Հոպ, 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 հոպ։ Ահա շատ սիրուն է։ Հոգնա։ Մի կպի հոտ ա գալու ձեռնից էդ։ Այդի պտի բաց եմ, որ։ Չէ, չէ, նկատի ունեմ, հոտ ա գալի ձեռնից էդ։ Ճիշտ ա, էդ ես չեմ, Ռաֆ։ Ա, ես ծուլ ա։ Հա։ Ոյ, մի նոտ գլուխը ես ես բռնի։ Դո, լինու իշլամ, նո։ Ոնից մեջ ա գլուխը, նից մեջ ա գլուխը, նից մեջ ա գլուխը։ Ունես կուզեմ Իլոն, հետ մի ինգի։ Իլոն, ցենանի հասկանամ որն ես։
Ինչա հելա որերի փայլեմ անցել աչքերիդ նայեմ հիա